ապեր։ Ինչ կա բան։ Նորմալ դու ասա, Արմ ջան։ Էս ապե ձերոնք հետ են եկել, Գևորին զանգի, ապե քայլեք բան հրապարակ, եկել ենք թեմը զանգում չի բեկալում, ընկեր չեմ ջոգում։ Յալը մեր քայլելու իմաստը ո՞րն է ախպեր։ Դե արիմ տուն եմ հասնում, արիմ էրյան, դե հերիք ա գնացիր գա, արիմ էրյան։ Հա, բա զանգեց անգամից գալու ա, տենա ինձ չի տեսել, ընկեր։ Ախպեր 40 հազար վդիտ ա կայնի բեկալ եմ նոր, ընկեր, ոնց սիրա։ Ախպերս պիտի գա մերան ինձ է տենա, էլի, բդյա մոտենց։ Դե հիմա կը զանգես դու իրան, ախպեր ասել Արմենը չգա։ Չէ, հիմա դու զանգի իրան, ասա ախպեր Արմենը չգան, եկե հասել ենք հրապարակ դու։ Արա կասես հրապարակն է, ախպեր, նոր, երբ զանգենք, կասենք նոր եկանք, արի էլի դե վայ։ Արի հայատ, հա։ Բայց դու զանգի էլի իրան, ախպեր։ Հա, հա, արի։ Չտենամ մի հատ իրան ախպեր, զանգում չի բեկալում։ Չէ, չէ։ Հա, բայց հիմա խի չի բեկալում իրան։ Եթե խառնան, դե մենակ չի տենց ջոգեր։ Ինձ է հորս արագ չի տեսել։ Հասկացանք, ընկեր, ասենք, հա, բայց ընձի հիմա պիտի տենալ, ախպեր, թողենք հետ գան, ասում է, եկեք ապեր, հրապարակ, ոտում իջել ենք հրապարակ, գիտես, ավտոզը Թումանյան չգիտեմ որտեղ։ Դե գնա մինչև ավտոյիդ հետևից է թաս, մինչև եկալ ես գաս տոշնի, հա, էլի։ Չէ, բան չի, չէ, նենց էդի մի Չէ, խաչի ախպեր, չէ, արա, ոնց կտա։ Իրան տանիքն էլ է եկար, էշություն արի, մենոց չբերի։ Բա, դե լավ, դե, հա։ Ինչ արեմ, հիմա տենց անեմ։ Հա, հա, էլի արի մերյան, ես տունն եմ, հա։ Հա, բալե։ Լուսիլը, բա ինչ եք։ Տուն եկանք։ Տուն եք։ Հա։ Դե լավ, ես էլ եմ գալի, լավ։ Լսի, էտա, Ֆլորենք էին, Սաթիկենք էին, դրանց փողերը ոնց ա տալու։ Ես վեսա գալու ա, տա, հանգիստ։ Հա, տես քանի հոգի են։ Կգամ ես հեռախոսով, 5 րոպեից ասում։